Ներողություն եմ խնդրում, որ ձեր ցավոք համաձայն չեմ էլի ձեր տեսակետի հետ եւ ձեր սենց լավատեսական այս տրամադրվածությունները չեմ կիսում։ Հենց գնումների հետ կապված հարց ունեմ ձեզ, էլի որ ասում եք տենց լավացել ա վիճակը, հրաշալի վիճակ ա եւ այլ եւ այլը։ Հիմա տեսեք, մի հատ օրինակի վրա եմ ուզում ձեր ուշադրությանը հրավիրել։ Հետքը վերջերս հրապարակում էր արել գնումների հետ կապված, որ մեկ անձից, ուրեմն առանց մրցույթի, շահել ա մի կազմակերպություն, ինդիվիդուում քասթինգ կազմակերպությունն ա, որը միայն 2025 թվականին, ուրեմն 12 միլիոն դրամի պայմանագիր ա կնքել հանրային հեռուստաընկերության հետ։ Եվ ի զարմանք ձեզ եւ մեզ բոլորիս, այդ ինդիվիդուում քասթինգ ընկերության տնօրենը Երևանի քաղաքապետարանի ավագանու անդամ, Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից Աշոտ Սարգսյան անունով այս հրաշալի անձնավորությունը, որը այնքան, չգիտեմ էլի, այսենց ջիղը երևի աշխատանքի բան այնքան լավն է, որ 20 թվականից մինչև 25 թվականը 80 միլիոնի շահել ա, ծափ էր այդ հանրային, այդ որ ծափ են տալիս, չէ՞, Պետրոսի բանի մոտ որ ծափ են տալիս։ Այս մարդը այս մրցույթը շահել ա։ Օրենքն էլ հետևյալն է, եթե ես սխալվում եմ, ուղղեք ինձ, էլի, որ 1 միլիոն դրամից ավել, եթե գնում ա կատարվում, անպայման դա պիտի մրցույթով իրականացվի, բայց այստեղ մրցույթ չեմ տեսնում։ Կոռուպցիան պոզով փոչով ա ալնում, այստեղ կոռուպցիա կա, թե չկա։ Ասենց եկել եք ներկայացնում եք, բան եք անում, թույլ տվեք փշաքաղվել։ Ավարտեք։ Պարոն Դանիելյան, դուք տեղյակ եք, չէ՞, որ պարոն Մկրտչյանը կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամ չի։ Հա, չէ, նկատում եմ, դες ջղային մի հարցրեք, այս մարդը պաշտոն չունի, ոչ է պատասխանատվություն ունի։ Մարդ ա ուղղակի, որ թեկնածու է, եկել ելույթ ա ունենում։ Համեցեք, պարոն Մկրտչյան։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Դանիելյան։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը գնումների հետ կապված թույլ է տալիս մեկ անձից գնում կատարել, նշվում են ինչ որ դեպքերում, կախված հրատապությունից, կախված ղեկավարի դիրքորոշումից, տարբեր օրենքի մեջ տարբեր կետեր կան։ Ես կոնկրետ այդ ձեր նշած երևույթը չեմ ուսումնասիրել, չեմ հանդիպել, չեմ կարդացել, բայց եթե օրենքը խախտվել է, խնդրեմ, յուրաքանչյուր ոք օրենքի դիմաց պատասխանատու է։ Արձագանք։ Փաստորեն հանրայինին հրատապ ծափեր են էլի անհրաժեշտ եղել, հրատապության կարգով ծափեր ա անհրաժեշտ եղել։ Ես գիտեք ինչի վրա եմ, իմ վրդովմունքը ինչի վրա, որ քիչ առաջ դուք ասացիք, որ լավարկվել են, սենց հրաշալի ամեն ինչ, լավ է։ Ես դրա վրա մի քիչ, ճիշտն ասած, իմ եւ ձեր երևի տեսակետը չի համընկնում այդ առումով, բայց ես կրկնում եմ, ծափերը չի կարա հրատապ լինի, էլի, եւ սենց ի զարմանս մեզ բոլորի այդ մրցույթը հաղթում է իշխող ուժի ավագանու անդամը ու մեկ անձից գնումներ, նման օրինակներ շատ են ցավոք սրտի, շատ-շատ են։ Սա խնդիր ա, թե խնդիր չի։ Կոնկրետ օրինակ եմ ձեզ նշում։ Սա մեր գնահատմամբ առերևույթ կոռուպցիա է։ Եվ ես կցանկանամ այդ պաշտոնը, որ դուք հավակնում եք, նաև սրան գնահատականներ տաք։ Չունեք ասելիք, պարոն Մկրտչյան։ Շնորհակալություն եմ հայտնում հարցերի համար եւ ընտրվելուց հետո ինչ ջանք ու եռանդ չեմ խնայի իմ գիտելիքները եւ աշխատանքային փորձը, կյանքի փորձը, գիտական փորձը ներդնելու այդ գործի մեջ եւ հաշվի առնելու պարոն Դանելյանի նշած թվարկած դեպքերը։ Շնորհակալություն, հարցերն ավարտվեցին, կարող